Գեղանկարչուհին Այրա Թումանյանի առաջին անհատական ցուցահանդեսն է Հայաստանում, ժամանակակից արվեստի թանգարանում։ Ներկայացված են նկարչուհու 35 կտավները գույների և զգացմունքների յուրօրինակ համադրությամբ կնոջ ինքնատիպ ձեռագրով։ Ընտրեցին իմ առաջին էտապի գործերը, որոնք որ ես նրանց հետո ես ունեցել եմ և Աստանայում և տարբեր տեղեր ցուցադրումներ, իրենք ինչու՞ թե ընտրեցին այս իմ առաջին էտապի գործերը, որոնք որ գտան ավելի գունեղ և ավելի անկեղծ։ Եվ այս գույնային ես ամբողջ, որը որ նշում են շատ գունեղ են, ես ամբողջ իմ ներքին աշխարհն է և իմ աշխարհատեսությունը, որ ես այս գույներով եմ տեսնում։ Նարա գործերը նույնպես տարբեր բնույթի են, նա նաև դիզայներ է, թատերագետ է և իր կյանքը շատ կապված է թատրոնի հետ, օպերային հետ։ Ինչպես տեսնում եք, աբստրակտ վերացականության աշխատանքներ են, որոշեցինք, որ մեր թանգարանի ուղղվածությանը ավելի հարմար աշխատանքներ լինեն։ Արվեստի վաստակավոր գործիչ Արամ Սուքյասյանի խոսքով վերջին շրջանում մեր որոշ արվեստագետներ լռել էին, քիչ էին ստեղծագործում։ Ուրախ է, որ նման ցուցահանդեսներով մշակութային կյանքն ակտիվանում է։ Այս ցուցահանդեսը շատ կարևորում եմ և այս օրինակ ցուցահանդեսները, որտեղ երևում է նաև ստեղծագործողի ներքնաշխարհը, ապրումները վերջին շրջանի, իր անձնական վերաբերմունքը, այդ գույների խտացման նյարդը և այլը և այլը։ Ուրեմն ժամանակակից արվեստն ու ժամանակակից մեր ստեղծագործողները բարեբախտաբար գործում են, սա ամենակարևորներից է։ Նկարչուհու խոսքով թատրոնն իր ստեղծագործությունների վրա բացառիկ ազդեցություն ունի, իսկ նկարելու տաղանդը բացահայտել է ամուսնու Բարսեղ Թումանյանի շնորհիվ։ Վիդեպես ցուցադրումը ես նվիրել եմ իրեն։ Ժամանակակից արվեստի թանգարանում հոբելյանական տարին լի է լինելու մշակութային միջոցառումներով։ Մեր ցուցահանդես ենք պատրաստում Երևանի ժամանակակից արվեստի թանգարան պատկերագրքի 3-րդ հատորն ենք պատրաստում, որ շատ կարևոր է և մեզ համար, և մեր էքսպոնենտների համար։ Նաիրա Թումանյանի անհատական ցուցահանդեսը բաց կլինի մինչև մարտի 15-ը։ Էլեն Սարգսյան, Էդգար Դավթյան, Լուրեր։